Ողջույն, այսօր աղերգա հաղորդման շրջանակում խոսելու ենք դասական երաժշտությունից, անդրադարձ կատարելով մի շատ կարևոր երաժշտական միջոցառման, որը տեղի գտել այս տարի Ֆրանսիայում հրճակված Հայաստանի մշակութային տարվա շրջանակում։ Հիշեցնեմ, որ մեր հաղորդումը կարող եք նաև դիտել մեր Facebook-յան էջում Radio IPFM, ինչպես նաև մեր կայք էջում radio-ipfm.com։ Եվ այսպես, այս ամենի շուրջ զրուցելու ենք մի տաղանդաշատ ազնվորության հետ, որին միջազգային մամուլը հրճակել է ոսկե ձայն օրնյալ ձայն, որն իր բազմաթիվ բարեգործական համերների համար Ֆրանսիայում արժանացել է երկու ոսկե շքանշանի, ճանաչվել է Մոնակոյում Նապոլեոնի ռազմական հիշատակի ասպետ Նապոլեոնի համաշխարային համայնքի կողմից։ Ազնվորություն, որը հեղինակավոր լակշրի ամսագրի կողմից տասվել է 57 հայտնի հայերի շարքում, որը բազմիցս Ֆրանսիայի բարձրաստիճան արտյանների հրավերով կատարել է Մարսելեզը և Հայաստանի հիմնը հաղթական կամարի ներքո։ Երկու ձայնասկավառակի հեղինակ է Կոմիտասի ալբոմը և նեապոլիտանական երգերի շարքը, և զուգահեռաբար տարիներ շարունակ դասավանդում է իր երգարվեստը։ Խոսքս իհարկե հանրահայ դասական երգիչ տենոր Ռուբեն Էլբակյանի մասին է։ Բարև ձեզ և բարի գալուստ IPFM։ Ողջույն, շատ շնորհակալ ենք, որ երկարատև դադարից հետո ընդունեցիք մեր հրավերը և այսօր մեր հյուրն եք։ Մինչ հաղորդման բուն թեմային անցնելը մեկ հարց, որը վստահ եմ հետաքրքրում է մեր ունկնդիրներին շատերին։ 25 տարի առաջ, երբ Հայաստանից տեղափոխվեցիք Ֆրանսիա, մտածում էիք, որ կհասնեք այն բարձունքին, որտեղ գտնվում եք հիմա, քանի որ դուք շատ հայերի համար ոչ միայն հպարտություն եք, այլ նաև օրինակ։ Հիմա դա շատ մեծ պատիվ է և դա շատ պարտավորեցնող է, կարծում եմ, որ ես դեռ շատ տարեր եմ Այո, եւ կարելի ասել, որ այսքան տարիների քրտնաջան աշխատանքը արդեն տվել է իր պտուղները։ Այո, կարծում եմ տվել է, մամուլը և կնդիրները շատ ջերմ, ժայռ, նահատական ես ցանկանում աշխատել ասել։ Ո՞ն է ձեր ձայնի յուրահատկությունը։ Ձեր ձայնի գույնը, ձայնի լույսի տոկոսը և անկեղծ մեկնաբանություն։ Դուք ունեք բավականին լայն երգացանք, երկու մեկ դասական, հոգևոր, բայց նաև հայկական երգեր։ Այ հենց 2006 թվականին Կոմիտասի ստեղծագործություններին նվիրված ալբոմ եք թողարկել, որն էլ Ֆնաքի կողմից արժանացել է Քուտքեղ մրցանակի։ Այնց հետաքրքիր է, ի՞նչ տեղ և դեր ունի Կոմիտասյան երաժշտությունը ձեր կյանքում։ Կոմիտասը իմ համար, հայկական երաժշտությունը համար առաջին Կոմիտասը, եթե մենք չունենայինք Կոմիտաս, չենք ունենալ ոչ մի բան։ Իսկ եթե մի ժողովուրդ չունի միասկային երաժշտությունը, դա արդեն ժողովրդական է։ Իսկ մենք ունենք մի ասաման գանձ, որ Կոմիտասն ունեց, փոխանցել է դա, մեր շահը, ժառանգությունը երաժշտական, որը ցուցաբանեց մեր ազգային պատկանելություն, մեր ծագումը։ Մեր խոսքով կարելի ասել Կոմիտասը հայ ազգը և Կոմիտասը դրամաբաժանելու բաներ է։ Եվ իսկին համար ամեն ինչ իհարկե Կոմիտասը ծածկել, որովհետև ես մանկական երգչախմբային ընկերությունում հենց Կոմիտասը Կոմիտասից եմ սկսել, հետո կոնսերվատորիայում ես ավելի մեծ գործ ստացել երգեր, դրամատիկ։ Իսկ երբ որ ստացա առաջարկը ալբոմ ձայնագրել, դա կարելի ասել ամենամեծ երջանկություններից մեկն էր, որովհետև Գեղեցկուհի թանգարանի կողմից ծառայության դերակատար, դա շատ պատվավեր է և պաշտպանվեց։ Եվ կարծում եմ, որ ծրագիրը շատ լավ արվեց, որ դեռ
Շատ լավ, Պաստորին Կոմիտասը հենց մանկուց է ուղեկցել ձեզ։ Այո։ Շատ լավ, ես այս պահին առաջարկում եմ լսել ձեր կատարումներից որևէ մեկը, այ երևի այս պահին կլսենք Չինարես Կոմիտասի, որից հետո արդեն կվերադառնանք։ Սկավառակը նեապոլիտանական երգերի շարք է, որը Ֆրանսիայի երկու մշակույթի նախարարների կողմից գովասանքների արժանացել։ Հետաքրի դուք հատուկ սեր ունեք այս երգերի հանդեպ։ Բնականաբար, երբ ոչ ապակին լինելով տենոր լինելով հանդերձ, դա բնականաբար, որտեղ դա բոլոր տենորներից սյաց երգացանքն է, իսկ իմոտ դա մանկուց է, որ մենք ես մեծացել եմ շատ երաժշտական ընտանիքում և մանկուց այդ երգերի մթնոլորտի մեջ եմ, և հայկական և իտալական, հատկապես նեոպոլիտանական երգերը դերքի դեպ բոլորտեր ժամանակները Ջիլի, Կավոզը, Պետրո Պապարոցը, բոլորը
Դա հասկանալի է արդեն։ Եվ ես ուզում եմ նաև նշել, որ ես նկատեցի, որ ձեր շնորհակալական խոսքում չմոռացաք բարձրացնել ներկայիս հայ ազգի եւ արցախցիների խնդիրները։ Այո, եկանելուց ինչ ասեմ, ինքնաբավ շատ դժվար բան է ժամանակներ խաղում, որ կարծում եմ, որ կողմից ես ստանում եմ բանից, որ մենք ազգովի եւ քաղաքականների սյուր Հայաստան ազգային ծրագիր ու շարժան մեջ չունենք։ Եթե մենք ավելի դնան որպես երկրի եւ բացառիկ
նման ազգի շատ քիչ կա յոգը դրա համար կարծում եմ որ մեր դերը շատ կարևոր է որ մենք աշխատ որպես դիտարցին միավորենք եւ միավորենք ազգային ծրագիրը Ես ուզում եմ նաև ատկացել, որ հայտնի լակշրի ամսագրի կողմից տասվել եք աշխարի 57 հայտի հայերի շարքում, սա ինչ որտեղ պարտավորեցնող է ձեզ համար։ Շնորհակալ եմ շատ պարտավորեցնում եմ, բայց նաև շատ ծոցը կաչելի է, որտեղ ինչ ասեմ, թե ինչ շատ ճախատում կտնվել է, շատ ինչ ասեմ, շատ ճուտ երևույթ է, դե ես հապուկ ոչ բացի մարդի պիլոշտել Շատ լավ։ Այ վերջերս ելույթ ունեցաք անվալիդում Նեապոլի թագավորի եւ թագուհու ծննդյան համերգի։ Ձեզ նվագակցում է Լորքեստր Դուրակյան Ռեպուբլիկեն եւ ձայնակցում Լյուկյոր Դուլարմե։ Թագավորական ընտանիքը ձեր ելույթի տպավորության տակ ձեզ հարճակեց Ֆրանսիայում Հայաստանի տարին նշելու լավագույն դեսպաններից մեկը։ Հետաքրքիր է հատուկ կապվածություն ունեց ձեզ հետ ձեր արվեստի հետ այս Այս թագավորական ընտանիքը հատուկ կապվածություն ունի ձեզ հետ ձեր արվեստի հետ։ Մեծ տոնակատարության ժամանակ Ֆրանսիան եկեք ես նրանց ասացի որ դրանքի որտեղ նախահայել են հայկական ցախումը Իրան նախ չզարմացան, որտեղ դրյակ են միշայրիցները։ Եվ ինչն էր ամենահաճելին, որ նրանք չեն շրտումի, որ ինձ ասեցին, որ հրջանի կլինեն, որտե դա համարություն։ Իմ համար դա շատ մեծ լավություն է, որ մենք Հայաստանում, Հայաստանցիները, մենք բոլորս բացան դրյակ մասին, որտեղ փաստեր շատ են։ Բայց ավանդույթներ չկան եւ աստորեն ոնց ես կարողացա այս պատմությունը համել ջերի ես եւ մինչեւ ներժում եւ անգամ երջանի կմնեն իմ համար դա շատ մեծ ուրախալիքն է Շատ լավ այս գեղեցիկ համերգից այսպես գեղեցիկ կանցում կատարենք մեկ այլ համերգ Ներկայումս պատրաստվում եք հունիսի 12-ի Փարիզի Սան-Ռոք եկեղեցում կայանալիք համերգին։ Ինչպես նշեցի հաղորդման սկզբում, այս համերգը տեղի է ունենալու Ֆրանսիայում Հայաստանի տարվա շրջանակում մշակույթի նախարարության հովանու ներքո։ Այ մեծ պատասխանատվություն են դրվել ձեր ուսերին։ Պատրաստվում եք ներկայացնել հազարամյակների մշակութային ժողովածու, այ որ խնդրեմ մի փոքր կմանրամասնենք այս ահռելի ծրագրի մասին, բավականին բարդ բեր եք վերցրել ձեր ուսերին։ Այո, շատ բարդ ծրագիր դրա, կարելի ասել, որ օգտագործության ամենաբարդ ծրագիրն է, որովհետև ես ուսում եմ նեոլիթից, հետո Քրիստոսից առաջ մոտավորապես 2000 տարի առաջ, հետո հետո 14-րդ դար, հետո 15-րդ դար, մի խոսքով շատ ժամանակա տարածությունը ահավոր ահռելի մեծ է եւ ջերմ տեսակից շատ բարդ հասնել մեկից մյուսը եւ պետք է դա շատ ձևով եւ ձայնի տեսակից եւ սերտապորտության սերտապությունը ընդլելու տեսակից մատուցելու բարդությունը դրանց մեջ է եւ քանակի մեջ է եւ բացի դրան քանի որ մեր հիաշտական ժառանգությունը համապատասխան ուրիշ ժողովածքի հետ շատ շատ ընդլություն կայացնելը դա շատ մեծ բարդ գործ է որտեղ Այնքան մեծ է ցանկը, որ ուզում ես այս գործները, այս գործները, այստեղ չկա, պետք է նոր մաքսիմում ժամ-ժամ քեզի մեջ ես տեղավորվեք և ներկայացնեմ ուղղապես 5000 տարվա մեր երաշխական գործունեության ճանապարհը, ամբողջ ժառանգությունը։
Իսկ երկացանքով ի՞նչ տիպի երաշխություն է տեղ հնչել, տեղ գտել։ Ի՞նչ երաշխություն է հնչել, օրինակ հոգևոր, ժողովրդական։ Այսինքն, յան գալիս է տարբեր բաներով։ Մասերով են գալիս։ Ահա։ Հնարավորին երաշխություն, այսինքն նորմալ ուտանք է, որը հնարավոր չի, անգամ իմանալ, թե դա ինչ է գրվել։ Դա կարելի է վերադառնալ։ Որտեղ դա հողագործ երգն է, եւ դա հնարավոր չի ժամանակը գտնել։ Հետո արդեն գալիս է հետամուսական շրջանից մեկոց ներկայացնել, որը գտնվի շատ մեծ, շատ մեծ հանատիկ կա, այո, հետո ուրեմն մեծով մաշտով առանց այսպես մաշտոց հնարավոր չի եւ նավեկացի։ Հետո Կոմիտաս, Կոմիտասից հետո Սայան Նուվա, հետո օպերա հիմնականներ, տարբեր երկեր, մեղեդներ։ Եվ գալիս հասնում եք մինչև մեր օրեր։ Մինչև այո, մինչև Բաբաջանյան, մինչև Բաբաջանյան։ Ուզում եմ ավելի շատ անցնել, բայց մայքին դեռ նվագատության խնդիր կա, ես ուզում եմ արդեն դեկրեալիցել իր երգեր, բայց ուղղակի նվագատության խնդիր պատճառով չեմ կարող նաև շքեղ երգը ընդգրկել, շատ ցավում եմ, բայց ուղղակի դաշնամուրի հետ դա չի կարող, բայց համենայնպես մինչև Արմեն Բաբաջանյան, Հակոբ Թովմասյաններ, մոտավորապես մոտավորապես 5000, 4500 տարի կլորացնելով 5000 տարի։ Եվ վերջում մի փոքր շահումով խաղ մեր ու կտիրների համար։ Այդ 3 հատ հարց եւ ճիշտ 10 պատասխան տվողները կստանան հրավեր 2 հոգու համար։ Հիմա հնչեցնեմ հարցերը։ Առաջինը. Ով է Հայաստանի ազգային օպերայի եւ բալետի թատրոնի շենքի հեղինակը։ Երկրորդը. Ով է գրել Սայան Նովա օպերան։ Եվ երրորդը, որ քաղաքում է ծնվել Արամ Խաչատրյանը։ Այսօր իմ հյուրն է հանրաճանաչ դասական երգիչ տենոր Ռուբեն Էլբակյանը։ Հիշեցնեմ, որ Ռուբեն Էլբակյանի ոսկե ձայնը հնչելու է հունիսի 12-ին ժամը 20:30-ին Փարիզի Սաղոք եկեղեցում կայանալիք համերգին։ Այնտեղի է ունենալու Ֆրանսիայի մշակույթի նախարարության աջակցությամբ եւ ընդգրկված է Ֆրանսիայում Հայաստանի մշակութային տարվա շրջանակում։ Հիանալի համերգ է սպասվում, այնպես որ սերիոն կդիներ շտապեք ամրագրել ձեր տոմսերը տարբեր առցանց հարթակներում՝ Fnac, Ticketmaster, Classic Tick եւ այլն։ Չմոռանաք նաեւ մասնակցել շահումով խաղին՝ պատասխանելով տրված 3 հարցերին՝ զանգահարելով IBFM ռադիոկայան 01-43-51-19-90 հեռախոսահամարին կամ ռադիո IBFM մեր Facebook-յան էջում հաղորդման տակ մագմա մեկնաբանությունների բաժնում։ Իսկ հաղորդման ավարտից անմիջապես հետո մեր ռադիո ունկնդիրները կարող են ունկնդրել Ռուբեն Էլբակյանի կատարումներից ևս մեկը՝ Կոմիտասի կռունկը։ Եվս մեկ անգամ շնորհակալ եմ մեր ունկնդիրներին ժամանակ տրամադրելու համար եւ իհարկե ես ձեզ մեծ հաջողություն եմ մաղթում։ Շնորհակալ եմ իրենք միշտ ասած առաջնորդ եմ հանդիպեցի եւ շատ եմ ուզում, որ այս երեկոն ձինք մեծ ուրախություն, մեծ տոն լինի եւ մեր համար եւ այն օտարազմների համար չէր պետք առաջի անգամ լսեն կամ զորավար ունկնդիրները, ովքեր որ արդեն ճանաչում են ֆրանսիացիները, խոստով հուսալ, որ բացառիկ գերեզիկ է։ Անկասկած հաջողված երեկո է լինելու, իսկ մենք սիրելի ունկնդիրներ կհանդիպենք արդեն մյուս ուրբաթ օրը նույն ժամին։ Ցտեսություն ու բարի օր բոլորին։